Եվս մեկ անգամ ապացուցվեց, որ այս մարդիկ խաբեբաներ են, սրիկաներ են, այսօր հայտարարում են, որ Ալեն Սիմոնյանների նմանները, հայտարարում են, որ այդ ինչ բան են ներկայացումներ են զբաղվում, սա ներկայացում չի, այդ տականքներ, սա իրական մարդկանց ճակատագրեր է, իրական մարդկանց տներ է, այ խեղկատակ ոչ մի բաներ, այ ոչնչություններ, վերընկածներ, այս մարդկանց տները, այգիները, շիրիմները տալիս եք Թուրքին, իրաց վկայականները ձեռներն է, արեք հատիկ-հատիկ ցույց տան ձեր վկայականները, արեք հատիկ-հատիկ ցույց տան ձեր տեղը, ինչքան պետք է պիղծ լինեն, որ մարդկանց վկայական տներն է, մարդկանց ճակատագրերն է, եկեք պատասխան տվեք այս մարդկանց, այս կնոջ վկայականը, բազմաթիվ հարյուրավոր մեր քաղաքացիների վկայականները ձեզները ձեզից պահանջում են, եկեք պատասխան տվեք, եկեք պատասխան տվեք այս մարդկանց, պահանջը քիչ է, տվող ասա, մի մետր էլ չենք տալ, մի մետր, դուրքով ամ որ մեզ հողը տակ իրանց։